Ես իհարկե չեմ կարող, մի քիչ հետ եմ սովորել տենց ամբողջական մեծ եւ красноречивый ոնց է պերճախոս ելույթներ ունենալուց եւ կբավարարվեմ ուղղակի մի քանի ռեպլիկներին ռեպլիկներ անելուց ելույթներում հնչած։ Տիկին Վարդյան, ճիշտն ասած, որ ասում եք, որ նոյեմբերի 9-ը տենց բան չէր, ձեր վրա հարձակվելը, ձեր վրա հարձակվելու հարմար օր չէր, ճիշտն ասած, ես էլ եմ կարծում, ավելին ասեմ, ինձ թվում է տարվա բոլոր օրերն էլ ինձ սպանելու փորձի համար հարմար չեն, լավ կլինի էլ տենց բաներ չանեք, մի անգամ երեցինք, ներեցինք։ Երկրորդը, ասում եք բացահայտվել, չբացահայտվել, իրավական գործընթացը իսկապես, որ ասում եք անձնակենտրոն պետք է չլինել այս հարցում, իրավամբ ես երևի ամենա չանձնակենտրոնն եմ եղել այս հարցում։ Ես համարում եմ դա ոչ թե իմ սպանության փորձ, այլ Հայաստանի Հանրապետության Ազգային Ժողովի նախագահի սպանության փորձ, հարձակում պետական մարմինների վրա, այդ դրվագը, մնացած մյուսը դրվագները պետական հեղաշրջման նպատակով, հա, բռնություններով օրինականորեն ընտրված իշխանության իշխանությունից հեռացնելու փորձ, դա պիտի արժանանա, այո, իրավական գնահատականի, դա պիտի գրվի պատմության դասագրքերում եւ բոլոր այն մասնակիցները, օրինակ իմ կարծիքով նաեւ, եթե ոչ դուք, ապա ձերոնք, առհավետ զրկվեն Հայաստանի Հանրապետություն քաղաքական գործընթացներին մասնակցելու իրավունքից, բայց այս կախել չեք, հավ լիցի, կախելը եւ բենզին լցնել վառելը ձեր ձեռագիրն է, դուք էիք ուզում անեիք, մենք ասում ենք թող դատարանը որոշի, անցնենք առաջ եւ չկենտրոնանանք իր վրա։ Ինչ վերաբերվում է նոյեմբերի 9-ին, ուզում եմ մի անգամ էլ մի պարադոքսի մասին հիշացնեմ եւ ձեզ հռետորական ամենևին պատասխան չակնկալող հարց ուղղեմ, բայց էս էլ երևի պիտի արծարծվի ինչ որ հարթակներում։ Նոյեմբերի 9-ը, որ դուք ասում եք աղետ էր, աղետ էր, դա մի սարսափելի բան տեղի ունեցավ Հայաստանի, հիշեցնեմ, դա զինադադարի հայտարարությունն էր, հա։ Ես տենց էլ չհասկացա այս քաղաքական ուժը, որ հիմա մեր հետ էս սեղանի շուրջ նստած է եւ բան անում, այդ նոյեմբերի 9-ը կստորագրեր, թե չէ, եթե դա աղետ էր, հետո ինչի էին այտենց կպած պաշտպանում, որ այդ աղետի մեջ գրված, թղթի մեջ գրված բաները կուրությամբ եւ անպայմանորեն մենք անեն, որ ձեր ասած երաշխավորը անպայման երաշխավորելու գործիքները ունենա։ Չէ, դուք աղետ եք անվանում, հետո էլ ասում եք անեք։ Եկեք իմ ելույթ, եկեք իմ ելույթ թողենք։ Տիկին Վարդան, ես տենց համբերատար լսում էի ձեր ելույթի մեջ բաներ, որոնք ինձ անհեթեթ էին թվում, բայց չէի ընդմիջում, սուս մնացեք էլի։ Մյուսը, Ալիևի պահանջով ենք էս անում կամ էն չենք անում։ Ներողություն, իմ մոտ տպավորությունն է, որ դուք եք ամբողջ օրը քնում, զարթնում, արթնանում, շնչում, հաց ուտում, արտաշնչում Ալիևի մասին, Ալիևի պահանջով կամ ի որևէ հարաբերակցություն Ալիևի։ Մեր համար, ինչով մենք ենք առաջնորդվում, քնում, զարթնում եւ գործում, Հայաստանի Հանրապետության շահն է։ Մենք խորապես համոզված ենք, որ Հայաստանի Հանրապետության թիվ 1, 2, 10, 20, 100-րդ հորիզոնականում գտնվող շահերը ենթադրում եւ պահանջում են Հայաստանի Հանրապետության շուրջ խաղաղության պահպանումը, հաստատումը, հետագա ինստիտուցիոնալիզացումը եւ մենք անշեղորեն գնալու ենք այդ ճանապարհով, անշեղորեն։ Արցախայության նկատմամբ պետական ատելություն ասեցիք, պետական մակարդակով ատելություն։ Դե ներողություն, սա ուղղակի կներեք, էլի անձնապես ձեզ չեմ ասում, բայց էսի բան, այսպիսի բան պնդելը անպատկառություն է, ես ուրիշ բառ չգիտեմ ոնց բնութագրեմ, էլի, եւ եթե փորձեմ էլի բառեր գտնել, մենակ ասածիցս ավելի վատ, ավելի վատ, ավելի վատ մակդիրներ կլինեն։ Հայաստանի Հանրապետությունը ամեն ինչ արեց, որ չլինի բռնի տեղահանությունը։ Հայաստանի Հանրապետությունը ամեն ինչ արեց, որ այնտեղ ուղիղ երկխոսություն ձևավորվի։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը արդեն բռնի տեղահանությունից հետո ամեն ինչ արեց, որ մեր սիրելի, ես բառացի եմ մեջբերում, քույրերը եւ եղբայրները բռնի տեղահանված, իրենց բոլոր առաջնային կարիքները հոգալու բոլոր հնարավոր գործիքները ունենան։ Այն որ բոլոր մեր միջազգային գործընկերներին, որ ասում էինք, որ մենք երկրորդ բանի հագուստ չենք տալիս, հագած հագուստ չենք տալիս, մենք չգիտեմ, մի բուռ բրինձ չենք տալիս, մենք փող ենք տալիս, որը կբավարարի հագուստ գնելուն, որը կբավարարի իրենց նախընտրած սնունդ առնելուն, այն որ հիմա բնակարան շինության համար այդպիսի գումարներ են հատկացվում, կարող լիներ ավելի շատ, դե պարզ է, տնից տեղից զրկված մարդիկ են, այսինքն ինչքան էլ ֆինանսական ներարկում անես, դա կպահանջի ավելին, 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 ինչքան շատ, այնքան լավ, հասկանալի է։ Զրոյից նորից նոր կյանք են հիմնադրում շատերը, իսկ շատերը հյուսիսային պողոտաները իրանցն են եւ բիզնեսներն ու գործարաններն են իրանցը եւ մեծ գործարանները, բայց դե ասենք ռացիոնալ, սթափության մակարդակում, էլ եմ ասում, ես չեմ ասում, մեր միջազգային գործընկերներն են ասում, որ բոլոր անհրաժեշտ քայլերը արվել են եւ արվում են, եւ այդքանից հետո մեղադրել արցախայության նկատմամբ պետական ուրեմն ատելության, ես մոտավորապես ես չեմ վախենում բանավեճից, ես հասկանում եմ ինչ եք ակնարկում, ուզում եք խոսակցությունը տանեք երեկվա միջադեպին, եթե ուզում եք ասեք, ես էլ կասեմ, այնքան կասեմ, որ ձեր միկրոֆոնը կհոգնի, բայց շատ բան կա ասելու, բայց չեմ ուզում հիմա այս վայրկյանին առաջ անցնել։ Մյուս կետը, որին ուզում եմ անդրադառնամ, ես ախր, պարոն Մանուկյան, կարծեմ դուք սա ասեցիք, ես ինքս ասեցի, որ բանակցությունների ընթացքում, այո, խոսվել է սահմանադրությունների մասին, խոսվելը մի բան է, ես ուրիշ բան ասեցի, դա բանակցությունների թեմա չի, դա չի բանակցվել երբեք Հայաստանի եւ Ադրբեջանի կողմից, ոչ մեր սահմանադրությունը, մեր ոչ իրենց։ Եւ այո, մեզնից, իրենցից ակնկալիք չի հայտնվել իրենցն էլ փոխելու։ Մենք ուրիշ բան ենք ասել, լավ, մի քիչ բառերը փոխելով նորից ասեմ, մենք ասում ենք մեր սահմանադրությունում խնդիր չկա։ Եւ եթե նույնիսկ դա համարում եք խնդիր, ապա ձեր մոտ էլ էս կա, իսկ դրա լուծման լավագույն ճանապարհը այս փաստաթուղթը ստորագրել եւ վավերացնելն է։ Շատ կարճ, իհարկե, կարճ ասելիս նաեւ մի քիչ պարզունակ է ստացվում, բոլոր կարևոր անկյունները դուրս են մնում, բայց շատ կարճ սա է, այսինքն այո, խոսվել է իրանց կողմից էլ, մեր կողմից էլ, բայց դա չի եղել լավ, հիմա բանակցում ենք, դուք ինչ եք կարծում, եթե սենց անենք ընդունելի կլինի, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Հայ շատ վատ, որ եթե ինչ որ մեկը գնար ու Հայաստանի Սահմանադրություն բանակցեր երրորդ կողմի հետ։ Նաեւ մի հատ թեմա կա, որից էլ չեմ ուզում խուսանավեմ։ Դուք անընդհատ ասում եք, այն ժամանակ ձեր խոսույթը էս էր, հիմա էս է։ Օրինակ, հիմա դա խոսվեց անկախության հռչակագրի կոնտեքստում, այն ժամանակ չեք ասում, որ կոնֆլիկտացին է, հիմա ասում եք։ Նայեք, մենք չենք փորձում ասել, որ մենք Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը եւ նրա ղեկավարությունը այս ճշմարտությունները, որոնց մասին հիմա խոսում ենք, մեզ այն գլխից հայտնի էր, մենք ասում էինք, բայց մեզ չենք լսում, ոչ մեկ չէր լսում եւ այլն։ Այն աղետը, որի առաջ մենք կանգնեցինք 2020 թվականին, մեր բոլորի, այդ թվում եւ, բայց ավելի շատ ձեր մեղքով, բայց դա էական չի, ձեր սարքած կեղծ նարատիվների, բայց էական չի, այդ թվում եւ մեր մասնակցությամբ մեծ մոլորությունների, այսպես ասած, ծուռ հայելիների աշխարհում շարունակաբար գտնելու հետևանք էր։ Եվ հիմա, երբ որ գնացել ենք, եւ էլի շատ պարզունակ ձևակերպեմ, գլուխներս խփվել է, կպվել է, խփել ենք այն պատին, մենք փորձում ենք ասել, այստեղ է տարբերություն, ասել, ժողովուրդ ջան, սենց որ անում ենք անընդհատ, 800 տարի առաջ, 400 տարի առաջ, 70 տարի առաջ, 5 տարի առաջ, ոնց որ թե ճիշտ չի գնում, գնում ենք անընդհատ խփում ենք գլուխներս այդ պատին ու արյուն ենք տալիս ու երիտասարդներն են կորում ու ամեն ինչ, ամեն ինչ։ Հիմա ասում ենք, գուցե կարող է ճիշտը մի քիչ սենց գնանք։ Օրինակ, անընդհատ մեր նկատմամբ պատմությունը մերն է, պարզ է, ունեցել ենք մեծ հայք, ունեցել ենք, հասկանալի է, բայց անընդհատ գնալ այդ երազանքի հետևից եւ անընդհատ արհամարել մեր ունեցած իրական Հայաստանը եւ դա համարել զուտ ոտատեղ սուրբ հողահավաքի, որը պիտի, չգիտեմ, Վրաստանից խլի ես, Ադրբեջանից խլի ես, Պարսկաստանից խլի ես, Թուրքիայից խլի ես եւ թողեք ես խոսեմ, էլի։ Խոսը էս, սա մեր նկատմամբ առաջացնում է ատելության միջավայր եւ այն մարդիկ էլ ուզում են մեզ տան սպանեն, որ մենք իրանցից չխլենք, էս, էս, էս։ Շատ պարզունակ եմ ներկայացնում ուղղակի էս գործը։ Հիմա ասում ենք, ժողովուրդ ջան, կարող է չարժի այդ գիծը շարունակել, ոչ թե կարող է, այլ ասեմ, համոզված ենք, որ չարժի, բավական է Հայաստանի ժողովուրդը սին պատրանքներով շարունակի արյունաքամ լինել եւ կորցնել այն, ինչ որ մենք երջանկություն ունենք ունենալ, անկախ պետականություն։ Երկրագնդի վրա տասնյակ հազարով ժողովուրդ է ապրում եւ ազգեր։ Ընդամենը 200 ունեն պետություն։ Բազմամիլիոն ազգեր են ապրում, բազմամիլիոն, տասնյակ միլիոնանոց ազգեր չունեն պետություն։ Մենք 3 միլիոնով, նու, պայմանական ասած, հիմա պլյուս մինուս մի հոգի, 10 հոգի, ունենք Հայաստանի Հանրապետությունը, մեզ բախտ ա վիճակվել դա ունենալ, եւ մենք այդ Հայաստանի Հանրապետության հետ խաղում ենք, որպեսզի ունենանք ինչ որ մի այլ կտոր հող, ջանդամ թե, եթե դա դրա գինը չի, պետականության կորուստը եւ ինչ որ մի մեծ կեղծ երաշխավորի թևի տակ տեղավորվելը։ Սա կործանարար է մեր կարծիքով։ Դուք կարծում եք, որ չէ, իհարկե ես համոզված եմ, որ դուք չարաչար սխալվում եք, բայց նաև ես հիմա գնում եմ մարզեր, ես տեսնում եմ, որ մարդիկ հասկանում են ինչ որ մենք ենք առաջարկում, մարդիկ պաշտպանում են ինչ որ մենք ենք առաջարկում, եւ հունիսի 7-ին, այո, կլինի վստահության հանրաքվե ինչ որ առումով, եւ էլի հերթական անգամ կտեսնեք, որ դուք սխալ էիք եւ մենք ճիշտ։ Այստեղ ես երևի կանգ առնեմ, շնորհակալություն։